Բարև ձեզ ժողովուրդ ջան, հուսամ լավ ենք, խնդրում եմ այս վիդեոն լսեք, տարածեք, լայք, կոմենտ, թող գնա հասնի հասցեատերին, այսինքն կառավարություն։ Հարգելի կառավարություն, խոսքս վերաբերվելու է ու հարգելի ժողովուրդ, խոսքս վերաբերվելու է ԴՀԿ-ին, այդ սև ցուցակ ասվածին, սննք գնացողներին, խնդրում եմ, եթե ձեր մեջ կան մեծ մարդիկ, որ ունեն այս խնդիրը, խնդրում եմ արձագանքեք, տարածեք, կիսվեք, շատ պրասմոտրներ մի խոսքով պետք, շատ կոմենտարիաներ պետք, շատ լայքեր պետք, որ կառավարությունը տենա, պարոն վարչապետ Նիկոլ Փաշինյանը տենա ու հանձնարարական տա ու որ մարդիկ զբաղվեն այս հարցով։ Ուրեմն ժողովուրդ ջան, ով ունի ԴՀԿ, ով ունի սև ցուցակ, ով ունի, չգիտեմ, սնանկության խնդիր, խնդրում եմ միացեք իմ խնդրանքին, իմ պահանջին։ Պարոն վարչապետ ջան Նիկոլ Փաշինյան ջան, այն մի վիդեոյի մեջ ասել եմ, ես արդեն հանդես եմ գալի որպես ընդդիմություն, ոչ մի քաղաքական ուժի չպատկանելով, ես ասել եմ սատարում եմ ձեզ, անձամբ ձեզ։ Ու խեմ ասում ընդդիմություն, որովհետև ես այնպես հարցեր եմ բարձրացնում ու բարձրացնելու, որը իօգուտ ժողովրդի առնելու, օրենքի ոչ մի խախտում չի լինելու, իմ խնդրանքի պահանջի մեջ, չգիտեմ, ոչ մեկի վնաս չի լինելու, բացի օգուտից։ Խնդրում եմ, պարոն վարչապետ, եթե հնարավորություն կա, մեկ վերանայեք, ասեք, հանձնարարեք, թող վերանայեն բանկի տոկոսները ու, չգիտեմ, սև ցուցակում գտնվող մարդկանց, էլի, թե մարդիկ ինչի արդյունքում են հայտնվել տվյալ վատ տեղում, սև ցուցակում։ Քանի որ բանկի տոկոսները շատ է, ճիշտ է, մարդիկ ստիպված գնում են, վերցնում են, ստորագրում են առանց կարդալու, դրանցից մեկն էլ ես եմ, դրա մեղավորը ոչ մեկ չի։ Մենք խենք գնում այդ քայլին, խենք այդ բարձր տոկոսներով վերցնում այդ ամենը, որովհետև ուրիշ վայրանք չունենք։ Բայց այդ ուրիշ վայրանք չունենալով մենք հետո մեծ խնդիրներ ենք սարքում ինքներս մեր վրա։ Խնդրում եմ եւս մեկ անգամ տվեք ժողովրդին հնարավորություն, ինչ-որ ամունիստի արեք, եթե այդպես ճիշտ եմ այդ բառը ասում, համաներում, որովհետև էքսմիսոր որ գնացինք Եվրոպա, այնտեղ ինչքան գիտեմ չկա ամունիստիա։ Քանի որ հələ չեն գնացել, մի հատ այդ բանը արեք, պարոն վարչապետ ջան, ես ձեզ շատ եմ խնդրում ու ոնց որ ասում են, խնդրանքը հրամանից առավել ուժ ունի, ես չեմ կարող ձեզ հրամայեմ, բայց խնդրում եմ, պարոն վարչապետ, վերանայեք։ Նամանավանդ վարկային կազմակերպություններին, որովհետև վարկային կազմակերպությունները շահույթ չէ, գեր շահույթներ են անում, որը խոսքի պետք չի մեր երկրում։ Այս փոքր ժողովրդի մեջ պետք չի այտենց լինի։ Խնդրում եմ, այդ հանձնարարական, այդ սաղին քրքրեք, մեկ նայեք։ Ես չեմ այտենց ասում, ես չեմ ընկել ինչ-որ կազմակերպության կամ բանկի հետևից, ես ժողովրդի կողքից եմ խոսում, ժողովրդի անունից եմ խոսում, որովհետև շատ մարդ կա, որ ունի տվյալ խնդիրը ու չգիտեմ ինչ հանգամանքներում իրանք չեն բարձրաձայնում, մեկը վախենում է, մեկը, չգիտեմ, բառապաշարը չի երիքում, մեկը ամաչում է, բայց իմ մոտ փառք Աստծո ես նման կոմպլեքսներ չունեմ։ Խնդրում եմ, պարոն վարչապետ, վերանայեք ԴՀԿ-ները, վերանայեք բանկի տոկոսները, վերանայեք վարկային կազմակերպությունների տոկոսները։ Իմ համար ցանկալի է, որ դրանք вообще սա վերանան այդ վարկային կազմակերպությունները, թող բանկերը աշխատեն, որտեղ բանկերը համեմատաբար լավ են աշխատում, ճիշտ է, մի քիչ դժվար են տրամադրում, բայց դուք կարող եք ամեն ինչ այնց անեք, մի ասենց հնարավորություն տվեք ինչ-որ որոշակի չափով, որ մարդիկ կարողանան գնան, որ կարողանան բնականon ձեռք բերեն, որ կարողանան ամուսնանան, որ կարողանան բազմանան, որ կարողանան հզորացնեն այս երկիրը, այսքան բան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Խնդրում եմ ժողովուրդ ջան, լսեք ու տարածեք։ Բարև ձեզ ժողովուրդ ջան, խնդրում եմ լսեք մինչև վերջ, տարածեք, լայք, կոմենտ, որ գնա հասնի վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Հարգանքներս, պարոն Նիկոլ Փաշինյան, Հայաստանի Հանրապետության եւս մեկ անգամ ընտրված հարգարժան վարչապետ։ Շնորհավորում եմ ձեզ ընտրությունների հաղթանակի կապակցությամբ ու ձեզ մաղթում ամենալավն ու բարին։ Պարոն Փաշինյան,
խնդրանքս։ Հիմա ես միասին բան եմ մտածել, ոնց անենք, որ կոռուպցիոն սխեմաները բացի, ես գտել եմ շատ հեշտ, շատ արագ, շատ էֆեկտիվ տարբերակ։ Հիմա տեսեք, այս լրատվականները տարիներ շարունակ ընկել են ձեր հետևից, պաշտպանելով իրանց տերին, քանի որ Հայաստանում լրատվականները համարյա սեփական են ու աշխատում են իդեմս ձեզ, իդեմս ժողովրդի, իրանց սխալ հարցադրումներով։ Հիմա իմ առաջարկը, ես ոնց եմ այդ ամեն ինչը պատկերացնում, երբ որ գալիս են այդ լրատվական կոչվածները կամ ժուրնալիստ կոչված, ես չեմ ասում կոչված, որովհետև իրանց գործով ճիշտ չեն զբաղվում, մի խոսքով կանչեք կամ տես միամիտ իրանց ներկայությամբ իրանց ասեք, որ լրատվականն է, որ լրագրողը բացահայտեց կամ բերեց կոռուպցիոն սխեմա, ենթադրենք օրինակի համար այդ ամբողջի 20% տալիս ենք տվյալ անձնավորությանը։ Ես վստահ եմ, որ լրատվականները, լրագրող կոչվածները ֆռալու են իրենց շեֆերի դեմը աշխատեն, քանի որ իրանք սիրում են փողը իրանց համար ավելի կարևոր է, քան պետական շահերը, քան ժողովրդի շահերը, այս անգամ ֆռալու են իրենց շեֆերի դեմը ցուցմունք տան։ Որովհետև իրանք անես բաներ գիտեն, որովհետև ոչ մեկ չգիտի, ոչ մեկ չի տիրապետում այդ ինֆորմացիային։ Հիմա լրատվականների վիճակները ինձ թվում է տխուր է, որովհետև լրատվականները այդպես համոզված էին, որ իրենց շեֆերը այս ընտրություններում հաղթելու են ու չհաղթեցին։ Հիմա ինձ թվում է իրենց նակազատ են անում, այլ սնվելու փողի աղբյուր չունեն։ Այդպես մի հատ առաջարկ արեք լրատվականներին, պարոն վարչապետ ջան, տեսեք ինչ կոռուպցիոն սխեմաները ինստինկտյան բացում, արագ, շատ արագ ու փաստերով։ Ճիշտ է, ես ձեզ աջակցում եմ, ես ձեր կողքին եմ, ես ձեր համար վիզ եմ դրել ամեն ձևի, բայց ուրիշ բան եմ ուզում ասել, ՔՊ-ին վերաբերվող, ՔՊ-ին առանձին ես կանրադառնամ պարտադիր, ես ձեզ աջակցում եմ, ես ձեր կողքին եմ, բայց ՔՊ-ին այդքան էլ չեմ հավանում, այն անգամ էլ եմ ասել, էլի ասում եմ, ես որոշել եմ հանդես գամ որպես ընդդիմություն առանձին, որ մենակ ես եմ, ես ոչ մեկի հետ կապ չունեմ, զուտ այն բանի համար, որ ես այնպես բաների մասին բարձրաձայնեմ, որ ոչ մեկ չի բարձրաձայնում այդ մասին, ինչը կլինի յոքուտ ժողովրդի, ինչը յոքուտ կլինի Հայաստանի Հանրապետության քաղաքացու։ Զուտ համագործակցության համար, ոչ թե ընկնեմ ձեր հետևից, չգիտեմ, փաստեր հավաքեմ, ինչ-որ վատ բաներ ասեմ, որպես ընդդիմության պատկերը մի քիչ Հայաստանում ուրիշ ձև է, էլի, ես ասել եմ ու էլի ասեմ, ընդդիմությունը պետք է համագործակցի իշխանության հետ։ Ես հանդես եմ գալու ընդդիմություն, ես կոնկրետ հարցեր եմ բարձրաձայնելու, կոնկրետ պահանջներով ու այտենց հենց այնպես չէ, ես հաղթանակ թաղամասի վերաբերյալ հաստատ այնքան ինֆորմացիա ձեզի կտամ, ինչ որ ժողովրդի համար պետք է լինելու։ Անձամբ ես կտամ, որովհետև ինչքան հասկացա, քաղաքացիական պայմանագիրը այդքան էլ կող չի ինձի, որովհետև ես մի քանի անգամ լրատվականների հետ խոսացել եմ ու շտոտ այդ ինտերվյուները չկա։ Իմ համար դա շատ տարօրինակ է, ես այն մի վիդեոյի մեջ ասել եմ, ես մի վիդեոյի մեջ չեմ ասում, պարոն վարչապետ, լիքը բան ձեզի սխալ է տալիս այգուցում, հենց կոնկրետ ՔՊ-ից, հենց կոնկրետ ՔՊ-ն, որը որ լավ չի անդրադառնում ձեր վրա, պարոն վարչապետ, քանի որ ես ձեզ եմ ասում աջակցում եմ ու ձեր կողքից եմ, ես այդ ամեն ինչը ձեզի ասելու եմ։ Ես բոշկա չեմ գլորելու ինչ-որ մեկի վրա, ես կոնկրետ ասել եմ, էսի սենց պիտիներ բախյա սենց, ու դուք դնելու եք ՔՊ-ի դիմացը, ասեք մարդկանց հարցերին պատասխանեք, հարգելի ՔՊ, ու վստահ եմ ՔՊ-ն կսկսի աշխատել այնպես, ոնց որ ինքը պիտի աշխատի։ Ես եկել եմ ձեզ եմ ընտրել, ճիշտ է ՔՊ-ի տակ եմ ծիպշկեն դրել, բայց ես եկել եմ ձեզ եմ ընտրել, եթե ՔՊ-ն առանձին տենց մեծ ուժ ուներ, հաստատ ես ՔՊ-ին չի ընտրի, պարոն վարչապետ, այսքան բան, շնորհակալություն։